Ամեն ինչ որոշվում է հրամատում եւ ամեն ինչ սկսվում է հրամատից։ Առաջնագծում դիրքապահները կանգնած են ամուր, թիկունքում էլ ամրանում են օրեցօր։ Հայկական բանակի շարքերը շարունակվում են համալրվել, ընթացքում է ձմեռային զորակոչը։ Հայաստանի պաշտպանության նորանշանակ նախարարը զինված ուժերում մեծանելիք է տեսնում։ Բանակում առկա խնդիրները պետք է բացառվեն իսպառ։ Վիգեն Սարգսյանն առաջարկում է համակարգված մոտեցում։ Զուգահեռ ցանկացած բաժիչ գործողությունների այդ առումով չափազանց կարևոր է ունենալ համակարգված մոտեցում նրան, որպեսզի բացառվի հնարավորությունը, ոչ թե լուծվի խնդիրը ամեն անգամ, որովհետև եթե դու փորձում ես այդ խնդիրը լուծել դարպասապայի կարգավիճակով, դու միշտ պարբերաբար միևնույն է բաց ես թողնելու նման կոռուպցիոն ռիսկեր։ Համակարգված ձևով շարունակվում է նաև հայկական բանակի սպառազինության արդիականացման գործընթացը։ Տեխնիկական նոր միջոցներով դիրքապահները հերթապահում են ավելի վստահ և հեշտ են տիրապետում իրավիճակին։ Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալը բացում է փակագծերը։ Երևանում կայացած վերջին զորահանդեսը բազմաթիվ հարցերի պատասխաններ է տվել։ Ընդհանրապես զորահանդեսները տալիս են որոշ հարցերի պատասխաններ, բայց իսկական պատասխանը նորից են կրկնում, տալիս է առաջնագծում կանգնած զինվորը, որը ես համոզված եմ, որ նա ունի այնպիսի մարտական ոգի, որ նրա դեմ ոչ մի ժամանակակից տեխնիկա չի կարա առավելություն ունենա։ Ազգային ազատագրական պայքարում ծնված հայկական բանակն այսօր լավագույնն է տարածաշրջանում։ Մասնագետների գնահատականը վերջերս հայոց զինված ուժերն ապացուցել են նաև իրական պայմաններում։ Արցախի ուղղությամբ ադրբեջանի բլիցկրիգին պաշտպանության բանակի պատասխանը եղել է հուշկու։ Բաքուն նորից խնդրել է հրադադար, բայց առ այսօր սեփական զոհերի իրական թիվը չի հրապարակում։ Խուսափում է սեփական հանրության զանգվածային բողոքներից։ Այս բանակը ստեղծվել է պատերազմական օրերի հենց անկախության ճանապարհին, որը բավականին թանկ է մեր ազգի համար, և համոզված եմ, որ և ապրիլյան լարված օրերը և ընդհանրապես այս վերջին ժամանակահատվածում բոլոր ոտնձգությունները, որոնք ձախողման մատվեցին, սա հենց անկախության բանակի հաջողությունների գրավականն է, նրա այս հաղթանակների գրավականն է, և ես համոզված եմ, որ մենք միգուցե 50-ամյակ նշեք, 40-ամյակ նշեք, բայց մեր սերունդները նշելու են բանակի 100-ամյակներ, 1000-ամյակներ։ Ոչ թե ունենալ պարզապես զինված ուժեր, այլ ունենալ իրադարձություններին պատրաստ ռազմավարական ցանկացած խնդիր կատարելու ունակ բանակ։ Այս տեսլականով հայկական զինված ուժերի ղեկավարն աշխատում է, որ բանակում ամեն ինչ հարմար լինի բանակայինին ու մշտապես դրանք կատարելագործվեն։ Սա վերաբերում է նաև սպառազինությանը, այն վերջերս թարմացվել է Ռուսաստանի հետ Հայաստանի համագործակցության շրջանակներում։ Մի մասը նրա, ինչ որ նախատեսված էր 200 միլիոնով, արդեն գտնվում է Հայաստանում, արդեն մատակարարված է զինված ուժերին և դրված է ծառայության։ Մնացած պայմանագրերը ընթանում են ըստ մեր կնքված, ուրեմն, ժամանակացույցերի, և մենք շատ հետամուտ ենք լինելու հնարավորինս արագ ստանալու այդ ամբողջ ծավալները։ Հայկական բանակի 25-ամյա ճանապարհի լավագույն ձեռքբերումը Հայաստանի և Արցախի խաղաղությունն է։ Այն փխրուն է, հարաբերական, բայց ոչ վտանգված ու ոչ էլ պարգև ուրիշից։ Այն վաստակել են արյան գնով բանակ կառուցել, որի քարն այսօր դնում են ազատամարտիկների որդիները, իսկ վտանգի դեպքում հայրերն ու որդիները նույն խրամատում են ու նույն գաղափարի, այսպիսին հայկական բանակը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր